որ այդ ցանկացած տեղի տեսեք օրինակներով կանք, հա, անպատասխանատու մի անձնավորություն առողջապահության նախարարության գլխի, հետո բոլորովի կապ չունեցող մասնակցության հետ մարդ, եւ այդ նույն ժամանակաշրջանում կորոնավիրուսի ես աղետը տեսնում ենք, մենք պատրաստ չենք։ Մենք տեսնում ենք կորոնավիրուսի ես աղետը, դրանից առաջ ինչ է լինում, ինֆեկցիոն մի քանի խոշոր կենտրոններ, հատկապես մեկը փակվում է եւ մասնագետները հայտնում են, եւ այդ մենք դժվար է հասկանալ, ինչ է սպիտի այդ կենտրոնը, այս խանգարում է ինֆեկցիոն կենտրոնը, փակեցի։ Եկեք այդ տրամաբանական շղթան դա։ Այո, կարտեսները այդ ինստիտուտը, որ փակում են, հետո տեսնում ենք, որ անհրաժեշտություն կա, շատ դրա պահանջարկը կա, տեսնում ենք մասնագետներ չկան, ինստիտուտը գոյություն չունի։ Տեսնում ենք պատերազմից առաջ զինվորականներ, պրոֆեսիոնալները դուրս են վրդում, հեղինակազրկվում են։ Մենք տեսնում ենք այսպիսի ողբերգությունից առաջ, մենք տեսնում ենք, որ այդ համակարգի գլխին նստած է բոլորովին պատահական, որևէ կապ չունի այնի հետ, էլ չեմ ասում ինչ մասնագետներ են այնտեղից դուրս գնացել եւ այսպիսի աղետ է։ Մենք ինչպես հասցնենք շարքային քաղաքացու, որ այս աղետը, իրագիտակցանա, ինչպես հասնենք, որ դու հիմա անտարբեր նստած ես, ոչինչ խժռում են գեներալին, ոչինչ խժռում են բժշկին, ոչինչ խժռում են մասնագետին, որ դա ուղիղ կապ ունի քեզ հետ։ Տեսեք, Անժելա, ամեն ինչ նաև արվել է, այնինչ այդ շարքը, որ դուք նկարագրեցիք, նաև ամեն ինչ արվել է մարդկանց զգոնությունը բթացնելու համար, ամեն ինչ արվել է։ Տեսեք, ինչ-որ շաբլոններ են, հա, նետվել, ասենք նախկինները, հա, նախկիններն են մեղավոր, մարդիկ մեկ էլ ասում են, հա, նախկիններն են ծախել, և այսօր արդեն ես տեսնում եմ, որ շրջանառվում է ինչ-որ մի թեզ, որ նախկինները պարզվում է, մինչև Սևան արդեն ծախել է, հասկանում եք, և սա շրջանառվում է թշնամական, ուրեմն պրոպագանդան, իր գործը շարունակում է անել հայ մարդկանց ձեռքով, ինչ-որ ֆեյքերի ձեռքով, հակառուսականության տարածումը, այսինքն այս ամեն ինչը, հետո այն մարդիկ, ովքեր պաշտպանում են այսօր Նիկոլին, դրանցից շատերը ես նկատել եմ, իրենք իրենց են պաշտպանում, Նիկոլին չեն պաշտպանում, իրենք իրենց են պաշտպանում, այսինքն իրենց արած քայլն են ուզում պաշտպանել, չեն ուզում ընդունել, որ իրենք սխալված են, որովհետև ես այդ կարծիքին չեմ, թույլ հիմար մարդկանց, գիտեք ինչ, այսպես ասեմ, ծանր վիճակում հայտնված, այո, բայց ցավոք սրտի այդ պատասխանատվության զգացումը տարբեր աստիճանով է տարբեր մարդկանց մոտ, ուրեմն զարգացած լինում, մարդկանց մեծ մասը ինքնահաստատման կարիք ունի, ինքնա, եւ մեկ էլ դու տեսնում ես, որ ես ամբողջ պատմության մեջ զրուցում ես այս թեմաների շուրջ, դու տեսնում ես, մարդը ուղղակի ինքնահաստատվում է, ինքնահաստատվել է ուզում։ Հիմա տեսեք, հաճախ ասում են, որ մեր հասարակությունը տրավմատիկ հասարակություն է, համաձայն է, տրավմատիկ է, ոնց կարող է տրավմատիկ չլիներ, եթե իրեն դաժանորեն ստորաբար խապել են, պարզվել է, որ իրեն, գիտեք, ասեմ ձեզ, եթե մենք լսենք Նիկոլի ճառերը հեղափոխության ժամանակ, իսկապես շատ հրապուրիչ են եղել, իսկապես ծուղակ են եղել, մարդկանց շատ շատերին համոզել են, հասկանում եք, եւ շատերն ընկել են այդ ծուղակը։ Ինչպես այդ մարդկանց ասել, մի վախեցի, մի ամաչի։ Արդեն դրամատուրգությունները փոխվում, փոխված են արդեն դրամատուրգությունները։ Գիտեք, այսպես է, ես ձեզ ասեմ, հասարակությունը ոչ թե վատն է, անմարդկային է, անբարոյական է, այլ ուղղակի մոլորված է։ Ինքը հասկանում է, արդեն բախվել է իրականության հետ, հասկանում է արդեն հիմնականում ինչ է կատարվում, և ուղղակի չգիտի ինչ անել։ Տեսեք, ասում ենք միավորվի, չէ, հասարակությունը, դուք պատկերացնում եք, դա գրեթե անհնարին է, որ ուղղակի մարդիկ մի օր վեր կենան, հա, ամբողջ հայությունը, և որոշեն, որ միավորվելու են, պետք է միավորվեն էլիտաները նախ և առաջ, նախ և առաջ պետք է միավորվեն, չգիտեմ, տեսեք, հազար ու մի կուսակցություն կա, հա, կուսակցությունները պիտի իրար հետ ինչ-որ սկսեն խոսել և այս հարցի շուրջ միավորվեն, պետք է մտավորականությունը, շատ մենք ունենք, հա, ակտիվ մտավորականություն, որ այս հարցերի մեջ է, ինքը անընդհատ էլ պայքարի մեջ է, բայց շատ շատերը այսպես սուսիկ-փուսիկ մի կողմ քաշված, չգիտես ինչի են սպասում, մտավորականության են ամենաառողջ, ամենա
ինչ ասեմ, պայքարելու ջիղ ունեցող, չվախեցող, այ այս էլիտան պիտի միավորվի, մենք մեկ էլ կտեսնենք, որ ժողովուրդը, ժողովուրդի մեջ այնքան է կուտակված զայրույթը, իհարկե, էլիտան ախորժողականից առաջնորդել է պետք, կազմակերպել է պետք, դուք ո՞նց եք պատկերացնում, օրինակ դուք ինչ գիտեք, փողոցով մարդիկ հանգի զրուցելով գնում են, իրենց ներսում ինչ կա այս ամեն ինչի հետ կապված, երբ որ զրուցում եք, տեսնում եք այնքան զզվանք կա, այսպես բան են, բայց ինքը կարող է, չի մի հանդի պանակ կապված սրճանդաչի նշանակում, որ ինչ-որ մի պատ կարող է։ Այո, դու ինչ գիտես, ինչ կա մարդու հոգում, դու ինչ գիտես, ինչ կա մարդու մտքում, բայց այսօր ինչքան այսպես համենայն դեպս ցավոք սրտի չկա այսպես կանոնավոր հետազոտություն անելու հնարավորություն, ինչը շատ լավ կլիներ մասարակության տրամադրությունները այսպես հասկանալու համար, ոնց որ ձեր կծարգիրակին պահես, տեսնես, օրինակ ասենք, ահա այս աղետից հետո, սուրմալուի աղետից հետո ինչ փոխվեց մարդկանց հոգեկան աշխարհում, մարդկանց դիրքորոշումներում ինչ փոխվեց։ Այս կապակցությամբ ես չմոռանամ ասել, որ տեսեք, ուրեմն իսկապես տրավմատիկ է մեր հասարակությունը, այդ խապեյության զոհ լինելը մեկ, հետո այդքան վիրավորանքներ, հա թատիկ կկտրեմ, չգիտեմ ինչ կանեմ, մուրճը թափ տալ եւ այլն, ուղղակի վիրավորանքներ մարդկանց, ձեր գլխով նվաստացնում, հա, ամեն առաջին օրվանից, հետո եկավ պատերազմի այդ մեծ արհավիրքը, արյան գետեր, արյան ծովեր, կորուսյալ հայրենիք, իսկ բա պիտի տրավմատիկ լինենք, բա ինչ պիտի անենք, այս ամեն ինչը վիկտիմիզացիայի քայլերն են, մինչև այսօր ես անպայման հիմա այդ տրամաբանական կապը շխտան կա, մեզ զոհ են դարձնում հոգեպես, դժվար է զոհի այդ ապրումները չունենալ, եթե դու հազարավոր զավակներ ես կորցնում, դժվար է զոհի ուրեմն ապրումները չունենալ, եթե դու հայրենիք ես կորցնում, չգիտես ոնց ու ինչպես, հա, մեկ էլ հանկարծ պարզվում է, ինչ որ մեկը ստորագրում է կամ չի ստորագրում, բանավոր արտված գիտի, ինչպես արտասնել, ասես թափնա եք ես ամեն ինչին, եւ մի աման չեք դուք, մարդիկ հիմնականը պետք է կազմակերպել, օրինակ ես գտնում եմ, որ շատ լավագույն ուրեմն նախաձեռնություն է ինձ համար, անձամբ շատ հոգեհար ազատ, եւ ես մեծ հույսեր եմ կապում ուրեմն պարոն Էդգար Ղազարյանի նախաձեռնության հետ, կանգնեք մարդու կողքին, դուք հո լավ նախկիններին չէիք հավանում, մի մասը ճիշտ, մի մասը սուտ, ուրեմն ինչ որ բաներ ունեք, հա, ինչ որ հիմնականում բարձվում է հիմնականում սուտ, այո, որտեղ մենք հիմա կտեսնենք երեքշաբթի օրը, ես երեքշաբթի առաջորդն էլ դրա մասին խոսեցի, որ շատ ճիշտ նկատեցի։